լսի այդ տղա։ Հանգիստ մրդո։ Այս ջահելը չի հասկանում, որ ինքը այս դռնով իրա խոտով աներս մտել, բայց ստեղից իրան ոտերը տանգած են անելու, եթե մի հատ էլ պրապուսկա տարեց։ Խոսա, ասա, ինչի համար ես եկել։ Ես թուղթ այսօր քո փաստաբանն ա բերել։ Ու ասում ա, թեստե գրած ա իբր հերս քեզ 2 միլիոն փող ա պարտք։ Իբր չէ, տենց էլ կա։ Ու ես կստանամ այդ փողը քեզնից։ Ու ոնց ես պատրաստում ստանաս, եթե ես վիճ չառնեմ։ Հերդ ինձ տալիք ա, ուրեմն դու էլ ես ինձ տալիք։ Չէ, տենց բան չկա։ Ես քեզանից ոչ փող եմ վերցրել, ոչ էլ քո այդ բիզնես եմ արել։ Ուրեմն ես քեզ տալիք չեմ, այդ պանյակներով չի։ Դու ոչ է ջոգում ես, թե ուր ես եկել։ Այդքան վրազում ես, որ գնաս հորոդ հետևից։ Մի քանի տարի առաջ այս քաղաքում իմ խոսքը խոսք էր, ու մարդիկ գիտեին, որ չկա ու չի կարելի բառը իմ համար գոյություն չունի։ Ու ինչի ես այսօր հասել եմ առանց հորս օգնության։ Դրա համար էլ այսօր մոտդ մենակ եմ եկել, ու հետս մի բանակ մարդ չեմ բերել, որ դու հասկանաս, որ ես քեզանից չեմ վախենում։ Ես իմ կյանքում քո նման առանց կռիչ դուխաբիկ շատ եմ տեսել, բայց ով դժբախտություն ունեցել իմ հետ ռաստվի, հիմա դրանք չկան։ Մելիք, դու իմ վրա ստրախ գանյատ մի արա։ Ավելավ արի որոշենք, թե այս թղթի կտորի համար ինչ ընդհանուր հայտարարի ենք գալի։ Ու ոնց ասեցի, դու ինձ փող չես տվել, ու ոչ մի հիմք չունես ինձանից ինչ-որ բան պահանջես։ Ինչա, դու հորդ համար ատվիչա չես։ Ես իմ հորս ամեն ասացի ու ամեն արածի համար ատվիչա եմ, Մելիք։ Բայց ես իմ բոլոր սրբություններով եմ երդվում, որ իմ հերը չի ասել, որ քեզ տալիք է։ Եթե չի ասել, այդ չի նշանակում, որ տալիք չունի։ Իմ համար հարցը իմը լրիվ ուրիշ հարթության վրա է։ Կամ ես պիտի իմ հոր խոսքը ընդունեմ, կամ քո։ Ու դու երևի լավ ես հասկանում, որ ես իմ հոր խոսքն եմ ընդունում։ Քո հերը քեզ բան չի ասել, կամ էլ չի ասել ասի։ Չի ասել, ուրեմն այս թղթի կտորը իմ համար գոյություն չունի։ Լսի ջահել, հիմա որ դուրս գաս քաղաքում մի հատ ֆրազ, հարց ու փորձ անես, քեզ սաղ կպատմեն, որ հերդ վախտին իմ փողերով աբոտի կանգնել։ Մի անգամ էլ եմ կրկնում, Մելիք, իմ համար իմ հոր խոսքն է ասնաբանի ու վերջ, ստեղ էլ թեմա չկա, ես քեզ տալիք չեմ։ Ինձ ասել էին, որ դու ուրիշ նյութից ես, ու քո հետ շատ դժվար է լեզու գտնել։ Հիմա ես այդ ջոգում եմ, բայց այդ քո պրոբլեմը չի լուծում, գևոր։ Դու գիտես, որ ես ճիշտ եմ, Մելիք, ու ինձնից դու ճշտով չես կարա այդ փողը ստանաս։ Բայց եթե անկած փորձես այդ անես, մարդիկ քեզ ճիշտ չեն հասկանա։ Այդ որոշել ես ինձ խելք սովորեցնես, արա։ Չէ, ես ասում եմ, ինչ մտածում եմ, Մելիք։ Դե հիմա լսի, թե ես ինչ եմ մտածում, արա։ Կամ դու վիզես վեկալում հորը պատկը, կամ էլ ես սենյակից դուրս չես գալիս։ Հիմա հասկացար, թե ինչ ընտրության առաջ ես կանգնած։ Հիմա էլ կասես, որ պարտք չես։ Դե կծի այուրը։ Չէ, չեմ կծի, բայց ուզում ես կարակիրը, տենեն կհասցնեմ շեֆիտ էլ հետս են աշխարհ տանեմ։ Հը, Մելիք, մտածում էիր, որ իմ հետ այդքան հեշտ է լինելու։ Չէ, դու չես ձևացնում։ Դու իսկականից հոգեկան հիվանդ ես, Գևոր։ Ես եմ իշկամ, Մելիք, ու հիմա երթը քոնն է ապացուցելու, թե դու ով ես։ Ու եթե ուզում ես ինձ սպանես, սպանի իրար հետ կգնենք են աշխարհ։ Դոզի տակ Մելիք չի ջոգում ինչ ա խոսում։ Զենքը դիչացրու ու թող գնաց տեղից։ Ես քեզ բաց եմ թողնում։ Իսկ այդ հարցին հետո կանրադառնանք։ Չէ, Մելիք, ես քեզ չեմ հավատում։ Եթե ես զենքը իջացի, գելերդ ինձ ուտել։ Հիմա
Ու էդ ինչ անեմ, արա։ Սրան էլ չստատկացնեք, պահեք մոտներս, տենանք ով է հետևից գալից, մեր հաղը կստանանք, հետո ճամփու գտնենք կգնա։ Հա, անջան, ես վերջի բերած զարդերի պարցյան շատ լավն է, արագ ծախվում է։ Աշխատողներից ես մեկը կապնվի քո հետ ցուցակը կտա թե ինչ ապել։ Լավ ապել։ Հա, դու բերթող հետո ես քեզ կզանգեմ։ Անջան զանգ է գալիս ապել, ես հետո քո հետ կապնվեմ։ Լավ։ Հա, երեմ։ Հողի պակաս մասը արդեն հավաքել ես եւ։ Հա, մոտս է։ Դե ուրեմն արի օֆիս։ Շուտով մեր անձանոթ բարեկամը կզանգի։ Ու հնարավոր է, որ նա միանգամից ուզենա փոխանակումը կատարի։ Լավ, 20 րոպեից մոտ եմ։ Հեվա։ Ինչպես ասում էի Միրո, նոթբուքը Հովիկի տանը չի։ Անայտն է այդ մասին իր ականջներով լսել, որ Հովիկն ու Զավենն են խոսել։ Զավենը ինչ-որ մարդ է բերել, մասնագետ, որը նոր կատարելագործված ծրագրով չի որսացել ազդանշանը։ Բայց ոնց կարող է այդպես բանել Արմեն։ Եթե ինչ չես հավատում Միրո, կարող ես Զավենից ճշտել։ Կամ նրա շրջապատում գտնվող մարդկանցից։ Կարծում եմ դա քո համար խնդրեմ չի։ Ուսովան դու ինչ չես խափում Արմեն, որտեվ ես սովորաբար վստահում եմ այն մարդկանց ու մեծ գործ եմ անում։ Դա շատ մեծ հանելուկ է։ Ու հանելուկն է նա, որ Հովոն թույլ է տվել, որ Զավենը մտնի իր տուն ու նոթբուքը ման գա։ Դրանում ընդհանրապես մի բացատրություն կա Միրո։ Հովիկն էլ է ուզում, որ նոթբուքը շուտ գտնվի, դրա համար էլ համաձայնվել է Զավենի հետ համագործակցել այդ հարցում։ Հիմա ինչ, Անայտ էլ չի փնտրելու այդ նոթբուքը։ Ես տենց բան չասեցի Միրո։ Դու կարող ես չհավատաս, բայց ես էլ եմ շահագրգռված, որ այդ գաղտնիքը շուտ բացահայտվի, որպեսզի Անայտն ու երեխաները անվտանգության մեջ լինեն։ Անայտը կշարունակի իր որոնումները, բայց չեմ կարծում, որ դա որևէ արդյունք տա։ Իմիջիալոց, ինչ նորություններ կա Արշակից։ Խոսել է Երեմի հետ։ Վաղուց չի զանգել։ Երևի նորություն չունի ասելու կամ էլ հարմար չի։ Արշակը երկակի խաղ կարա խաղա Միրո։ Ես քո փոխարեն նրան չէի վստահի։ Լսի Արմեն, այսօր աշխարհում մենակ Արշակն է, որին ես անվերապահորեն